Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություններ ենք ներկայացնում, անպայման դիտեք, մինչև վերջատ կարևոր է։ Ֆրանսիական կողմը իրենց օգնությունն է ուղարկում Լեռնային Ղարաբաղ, չնայած նրան, որ ճանապարհը փակ է, չնայած նրան, որ հայկական օգնությունը այնպես է, որ մինչև հիմա կանգնած է, բայց Ֆրանսիան որոշում է, որ 10 բեռնատար օգնություն պետք է ուղարկի Լեռնային Ղարաբաղ ու դրանք ճանապարհին են։ Սա այստեղ ոչ թե խնդիրը նրանում է, որ Ֆրանսիան էլ է ուզում օգնի Լեռնային Ղարաբաղին, այլ խնդիրը հետևյալն է, որ ֆրանսիական բեռնատարերը Ֆրանսիայի դրոշով, Եվրամիության դրոշով եկան, հասան Լաչին ու չանցան, խնդիրը Ադրբեջանի վրա է մնալու։ Այսինքն Ադրբեջանի սա հստակ փորձության է ենթարկում, լավ, հայերի բեռնատարերը մի կողմ, որովհետև Հայաստանը ինքը քաշ չունի, որ Ադրբեջանին ինչ-որ հրահանգներ տա, բայց Եվրամիության դրոշով, Ֆրանսիայի դրոշով եկան, կանգնեցին բեռնատարերը Լաչինում ու չանցան, անցնելու են Ալիևի վրայով ամբողջ Եվրամիությունով։ Եվ տեսեք, այստեղ հարցը հետևյալն է, որ ադրբեջանական իշխանությունները ասում են Լեռնային Ղարաբաղը մերն է եւ այլն, Եվրոպան չի առարկում, բայց ցեղասպանությունը իրականացնում Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղում ապրող ժողովրդի դեմ։ Ինչ կապ ունի հայա թե ադրբեջանցի։ Փաստացի իրենք Լեռնային Ղարաբաղի բնակիչներն են ու պետք է հավերժ ապրեն այդտեղ, իրենց անվտանգությունը ամեն կերպ ապահովվի, եւ Ադրբեջանը ես մարդկանց նկատմամբ իրականացնում է ցեղասպանական գործողություններ, ուզում է էթնիկ զտում իրականացնի Լեռնային Ղարաբաղում, ճնշումների ազդեցության ներքո մարդիկ Լեռնային Ղարաբաղը լքեն, այսպիսի դեպքերը Ադրբեջանը ցույց տալիս ամբողջ աշխարհին, դրա համար կանգնած է բանակցային ողջ պրոցեսը, չգիտենք դրանք երբ կշարունակվեն, բայց բանակցություններ չեն ընթանում, չնայած նրան, որ Ադրբեջանի նախագահը հայտարարեց, որ մինչև 2023 թվականի ավարտը հնարավոր է կնքել խաղաղության պայմանագիր, եթե Հայաստանը ինչ-որ մտադրություններ չունենա, ձգտումներ չունենա իրավիճակը լարելու հետ կապված։ Հայաստան իրավիճակը չի լարում 30 տարի է, միշտ Ադրբեջանն է կրակել, Ադրբեջանն է հարձակվել, եւ 20 թվականի պատերազմում էլ ադրբեջանական կողմն է հարձակվել ու տարածքներ գրավել Լեռնային Ղարաբաղում, եւ դրանից հետո արդեն բանակցություններում բանակցվում են այլ բաներ։ Եթե միջև այդ բանակցություններում դրված էր 7 շրջանը Ադրբեջանին հանձնելու հստակ պայմանը, հիմա այդ պայմանները հանված են, որովհետև դա իրականություն է դարձել, հիմա պայմանները հետևյալն է։ Տարածքներ Հայաստանից, որոնք ենթադրում են, թե ադրբեջանական է, Միջանցք Սյունիքով, որտեղով որ ադրբեջանցները կգնան Նախիջևան եւ հակառակ ուղությամբ, եւ նաեւ տարածքային ամբողջականության ճանաչում, այսինքն Լեռնային Ղարաբաղը ճանաչվելու է Ադրբեջանի մաս, այս փուլում արդեն կարելի ասել ավարտված են շատ բաներ։ Տարածքը ճանաչված է, Արարատ Միրզոյանն է հաստատել, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի տարածք է եւ վերջ, այսինքն իրենք համ կարող են ասել Ղարաբաղը ադրբեջանական է, համ էլ կարող են ասել, թե ռուսները չեն թողնում, որ բեռնատարերով մտնենք եւ օգնություն տանք Լեռնային Ղարաբաղի ժողովրդին, դրա համար էլ Ադրբեջանը ինչ ուզում անում, ասում է, հայերը ասում են, որ սա իմ տարածքն է, իսկ իմ տարածք չեք կարող մտնել առանց մաքսային անցակետերի, առանց դիվանագիտական հարաբերությունների։ Եվ այսպես ուշադրություն, հրաշալի տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր, եւ վերջին 3 տարիների ընթացքում բավականին քիչ են լինում լավ տեղեկատվությունները, բայց այս անգամ լավ տեղեկատվությունը արի ուտես, որ հասավ հայությանը։ Ֆրանսիան ուղարկում է Լեռնային Ղարաբաղ մի քանի մեքենա, բեռներ, որոնք իրենց մեջ պարունակում են նաև գեներատորներ, արևային հոսանքով աշխատող տարբեր տեխնիկաներ, որը Լեռնային Ղարաբաղի ժողովրդին տալու է գոյատևելու հնարավորություն։ Բեռնատարերը 3 շարժվել են, այսօր կանգնած են Լաչինի Միջանցքում, Ադրբեջանը թույլ չի տալիս, որ Ֆրանսիայի ուղարկած բեռները
մտնել Լեռնային Ղարաբաղի դեպ տվյալ բեռնատարերի վրա, որտեղ որ փակցրված է ֆրանսերեն գրությունը, այդ գրության մեջ գրված է ոչ թե Ղարաբաղ, այլ գրված է Արցախ հայկական անունով, ինչը որ ադրբեջանցներին ավելի է կատաղեցրել։ Եվրամիությունը հստակ դրել է պահանջ, եթե Ադրբեջանը թույլ չտա, որ այս օգնությունը մուտք գործի Ղարաբաղի ժողովրդին չհասնի, Ադրբեջանը ունենալու է լուրջ պրոբլեմներ Եվրամիության հետ և մասնավորապես Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Այս ամենը արձանագրված է, այս ամենի մասին կան շատ խիստ հայտարարություններ, որոնք Ադրբեջանին կանգնեցնում են փաստի առջև և ադրբեջանական իշխանությանը, ասում են, որ դուք սկսել եք ցեղասպան գործողություն հայերի դեմ, և այդ ցեղասպան գործողությունը տեսանելի ամբողջ աշխարհով մեկ, հեռու մնացեք հայերից, բացեք սահմանը, թույլ տվեք մարդիկ ապրեն, և դուք այս կարգավիճակով չեք կարող խոսել նրա մասին, որ Ղարաբաղի հայերը ձեր քաղաքացիներն են կամ հնարավոր է ապագայում լինեն։ Նրանք այլ քաղաքացիներ են, բայց ոչ Ադրբեջանի։ Լեռնային Ղարաբաղը ինքը անկախ պետքա լինի, պետքա Լեռնային Ղարաբաղի տարածքը ունենա իր սահմանը, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը պետքա ունենա իր փոքրիկ պետությունը, ինչը որ Ադրբեջանի նյարդայնացնում է, որովհետև Ադրբեջանը չի կարողանում այնպես համոզել աշխարհին, որ տվյալ տարածքում ապրող հայերին կարող է անվտանգություն ապահովել և տվյալ տարածքները անցնեն իր տիրապետության տակ։ Լեռնային Ղարաբաղում կար հարստություն հանքարդյունաբերության ոլորտում, որին ձգտեց Ադրբեջանը, Թուրքիան, և իրենք հասել են մի կետի, որտեղ որ արդեն իսկ ախորժակը ավելի է բացվել, որոշ տարածքներ գրավելով կարողացան իրենք հասնել այդ հանքերին, բայց տարբեր հանքեր հիմա գտնվում են հայերի ձեռքում, Լեռնային Ղարաբաղում, իրենք նաև ուզում են հասնել դրան, դրան հասնելու համար առաջին հերթին փակեցին Հայաստանի և Արցախի միջև կապը, ասացին, որ այլ չի լինելու այդ կապը, լինելու է միայն կապ Ադրբեջանի ու Լեռնային Ղարաբաղի հայության միջև, և այդ կապը իրենք ուզում են ապահովել հումանիտար օգնություն ուղարկելով, և հետո իրենք ասում են հետևյալը. Լեռնային Ղարաբաղից Հայաստան չի լինելու ոչ ելք, ոչ էլ մուտք, որովհետև Լեռնային Ղարաբաղը մեր տարածքն է, և մեր տարածքում մենք ենք որոշելու ով գնա, ով գա, և ինչպես շարժումը տեղի ունենա։ Շատ կան նման դեպքեր աշխարհում, երբ կոնֆլիկտից առաջանում է երրորդ տարածք, այսինքն կռվում են երկու պետություններ մի տարածքի համար, հետո այդ տարածքը ոչ նրան է մնում, ոչ էլ նրան, այդ տարածքը անկախանում է ու ասում է, ես պետք է որոշեմ իմ տարածքը ինչպես կառավարեմ, և այդ տարածքի անկախությունը սկսում են ճանաչել։